Վացիո կլինիկը նոր շունչ է բերել էսթետիկ բժշկության ոլորտ եւ սահմանել շատ բարձր նշաձող։ Ես այսօր մեկ գավաթ սուրճի եմ հրավիրել Վացիո կլինիկի հիմնադիր, հայտնի դիմածնոտային եւ էսթետիկ վիրաբույժ Հայկ Ենոքյանին։ Ինչպես առաջացավ այդ կլինիկան ստեղծելու գաղափարը եւ դրդապատճառը։ Դեմքի հետ կապված բոլոր խնդիրները շատ ցանկալի է, որ լինեն զետեղված մեկ կլինիկայում եւ որպեսզի պացիենտին լինի հարմարավետ եւ բուժական պրոցեսը լինի ավարտական եւ համապարփակ։ Լատիներեն դեմք հնչում է facio, կամ ոնց ասում են իմ իտալացի ընկերները faccio, ավելի մի քիչ սենց իտալական, սիցիլիական ոճով, այո, հա։ Ինչ ենք հասկանում facio կլինիկ ասելով եւ ինչ ծառայություններ են մատուցվում մեր ստեղծած կլինիկայում։ Առաջինը բնականաբար էսթետիկ բժշկությունը, դեմքի հետ կապված բոլոր երիտասարդացման գործառույթները, սկսած պլաստիկ վիրահատություններից, դիմածնոտային վիրահատություններով, ոչ վիրահատական երիտասարդացման եղանակները, հետաքրքիր գործիքներ, սարքավորումներ, տեխնոլոգիաներ, լազեր, ուլտրաձայն, ռադիոալիք եւ այլն։ Եւ ստոմատոլոգիա, ներառած բոլոր իր ոլորտները, սկսած ատամնային իմպլանտոլոգիայից, վերջացրած վինիրներով։ Նշաձողը մենք կարողացել ենք հաղթահարենք։ Ներկայումս մենք նոր ասպարեզներ եւս ունենք առջևում, որոնք պետք է նվաճենք։ Ես շատ ուրախ եմ, որ մեր կլինիկան այցելելուց հետո իմ շատ կոլեգաներ, ընկերներ նաև ոգևորվում են եւ ձեռնամուխ են լինում իրենց կլինիկաներում եւս ներդնեն այդ տեխնոլոգիաները, այսինքն ինչ որտեղ մենք դառնում ենք տենդենց թելադրող։ Մի գավաթ սուրճ Հայկ Ենոքյանի հետ այսօր ժամը 21-ին Երկրի եթերում։